Asali mai le namal cum de chan amulov. Pari e rigo folobi. Pari e gazeg. Mer hagetrona. Mer duna. Cer duna. Hanta var vazen. Kiev ca cea ne vaz. E chat ura. Te sne lov vor. Mer sera cam e misle zuzaze. Ain harga. Ur meng poloris ca shadim. Acak celov. Zanazan այլ միություներու եր կազմակեր միություներու էր, որոնք հրձեն այսում երթրոնի մեջ, ինչպիսին են հայոտնկյան միությունը, հոմենետմենը, համասկայինը, երտասարտական և բադանեկան միավորները, գործեք մեկ առակելությամ Մայիս ամսվան ընթացքին, ունեցանք նման օրինակ հանրային հրամանագային զրույցը, որում հաջողության են քաջալերված և ընդառաջելով ներկաներու պահանջին, այսօր կգրտնենք նման օրինակ ձեռնարկումը, և նաև կխոստանանք, որ դասյարակչական և զրույցի դիտով նման ձեռնարկներ դիտի գրտնենք ավականին, ու շարունակենք այս ընթացքը, ձեզի հաղորդակից վարելու և ձեզի կապված վարելու հայություն հուզող արձերով ընդհանրապես։ Այսօրվա նյութը թե դասյարակչական բնույթ ունի և թե հրադամ հարց է միջին արևելքի մեջ ապրող հայության մեզի և միջուչ է նաև աշխարհի տարածքին ապրող բոլոր հայերոն համար։ Մեր նյութը քրիստոնեության քոյության սպառնացող իսլամական անցյալի և ներկայի, մանավանդ ներկայի շարժումներուն մասին է։ Նյութը պիտի ներկայացնեն հրավիրված մեր երկու մասնակիցները, դոկտոր Կարոլ Օմջյանը և դոկտոր Հովհաննես Արամանյանը, երկուքի մասին կարճ կենսագրականքի ձեր կունեն վարդան։ Դոկտոր Նարավետ Մոմջյան, շրջանավարտ է Բերութի համազգային հայագիտական հիմնարկեն, հայ ժողովրդի պատմության մասնակիտությամբ, Միացյալ Նահանգների ժամանած 1984-ին, ուր հաջողած է Լավրն համալսարանը, ապա իր մագիստրոսի և դոկտորական ոճումները ստացած է UCLA համալսարանը։ Զանազան պաշտոններ վարած է ազգային ազատություններն էր, ինչպես նաև դասախոսած է շրջանի կարգի համալսարաններում մեջ։ Դոկտոր Մոմջյան Օսմանակետ և Արապակել է և մասնակետ քաղաքական մեկնական միջին արևելքի ապահովական հարցերով։ Հեղինակ է ագաթեմական երկու հատորներու և 7 գրքերու ագաթեմական հրադարանություններու մեջ։ Հեղինակած է նաև 20-ի ավելի հոսվածներ դարբեր բարբերականներու մեջ։ Մի դոկտորական թեզը հայ երիտուր հարաբերությունները 1885-1914 թվականներում, որ արդեն իսկ դպագրության տակ է, University of Utah-ի դպագրականգող է։ Դոկտոր Հովհաննես Արամանյան ծնած է Բեյրութ, հաջախած է Լիբանանի Զմարի հայ կաթողիկ բանկը, BA վկայականը ստացած է փիլիսոփայության և ապա աստվածաբանության Վատիկանի Գրեգորիանյա համալսարանեն։ Կայրեի մեջ մասնակիտացած է իսլամական փիլիսոփայության մեջ, 2005-ին ստացած դոկտորականը Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայեն, ավարտաճար մոնալով Ակրան Նարվեդին միական հայկական ցարգումը։ 22 տարի դասավանդած է հայագիտական նյութեր և ուրոնքներու պատմություն Պասադինայի Էմանուել քոլեջի և հայկական վարժարաններու մեջ։ Դասավանդած է նաև Ամերիկյան բանակի մեջ արաբերեն և միջին արևելքի պատմություն։ Ամենայն հայոց կաթողիկոսի հրավերով դասավանդած է Աստվածաշունչը Էջմիածնի Գևորգյան համալսարանի և Սևանի Վասկենյան ժամանակի մեջ։ Եղած է Երևանի Հայաստանի ավերդարանական ակադեմիայի տնօրեն, հեղինակած է 24 գիրքեր 4 լեզուներով, այդ գիրքերը մի քանի նմուշներ այսօր դրամատրելի են, ձեզի եթե հետաքրքրվողներ կան, կխնդրենք մոտենաք մեզի, որպեսզի կարողանաք ստանալ գիրքերը և դոկտոր Արամանյանի պապակով հասույցը պիտի մնա հայգետրոնին։ Դոկտոր Երգար Դարիներ խմպակրած է հոտվածներ հայկական և արաբական թերթերու մեջ, 10 տարի եղած է թարգմանիչ Լոս Անջելեսի և Պասադենայի գիտական դպրոցներու մեջ։
Շնորհակալենք, որ մեր երկու դասախոսները ընդառաջած են մեր հրավերին եւ շատ ուրախ ենք, որ ներդա գտնվի մեր մեջ դոկտոր Գարով ուզենք ձեզի փոխանցել։ Բարի եկեք, դարձյալ։ Ինչպես ասեցավ այսօր դարձյալ մեր ժողովուրդը ուզող եւ ընդառաջ ոչ միայն մեր ժողովուրդը, այլ շատ ժողովուրդներ ուզող շրջանիմը եւ հարցիմը մասին պիտի խոսենք։ Ես ասեմ, որ դոկտոր Ահմարանյանին շատ ծանոթ եմ, վստահ եմ, որ ձեզ մեջ շատերը նաեւ ծանոթ են կաուտերներս, իր ունեցած տելևիզիոնի ելույթներն նաեւ եւ իր քրություններով, իր խնդրանքով ուզեց, որ այսօր ներգայացնե արաբական աշխարհը ուզող եւ միջազգային քաղաքականությունը նաեւ մտահոգող իսլամ ծայրահեղական շարժումներու եւ հատկապես Նուսրա, Դաեշ, Իզիս եւ այլն այս բոլորին պատմական ակումբները, պատմական հոլովույթը տալու։ Հետևաբար ինքը պիտի խոսի ավելի ճիշտ պատմական տվյալներու մասին, իսկ իր ներկայացումը ետքը ես մի քանի խոսք պիտի առնեմ ներկայացնելու այդ ուրեմն շարժումներու կորձունեության հետևանքով ստեղծված քաղաքական վիճակի մասին։ Եվ այդ կերպ կպիտանցնինք հարցում պատասխանի բաժին, որովհետև վստահ եմ, որ ձեզ մեջ շատերը, եթե ոչ բոլորը, հետաքրքրված է այդ հարցով եւ ձեր մտահոգությունները ունիք, որը կուզեք հարցումի ձևով դնել։ Հետևաբար ես նախ առիթ կուզեմ տալ դոկտոր Ահմարյանին, որպեսզի կատարի իր ներկայացումը։ Ասվեցին 2-3 ամիսներում հաջող կսվի մանավանդ հերադեսիլեն տերտերու մեջ են as ISIS Իսլամական ծայրահեղական շարժումը, որոն հարաբերենը Դաեշ, Դաուլա Իսլամիա, դրա Իրաքը ու Շամ։ Իբրեթե ազիգա Իսլամության հետ կապ չունի, կամ Իսլամության վարտամետություներեն գիշերի, ճիշտ սիրելի եղբայրները եւ քույրեր հակառակը։ Այսօր ոչ Հոսնի Մուբարակ, ոչ նախաբես Ղազավի, ոչ Սատան Հուսեին, ասոնք իսլամ չեն։ Ճշմարիտ իսլամությունը Խոմեյնիով սկսավ, Աբդուսալաչոխ խալիֆաներու ժամանակ, եւ այսօր կկործատրե ճիշտ հադիսի, Կորանի մեջ իղած վարտավետությունները, ինչ որ այսօր կլսեք, կիմանաք, ականադես կտարնաք տելևիզիոնեն, ինչ կանցնի կտարնա, ասկիս 1400 տարի առաջ նույն ձևով կկործատրվեր, եւ այս պիտի լա իմ այսօրվա ելույթիս գորիզը։ Արաբ քրող Սայյուտի հետևյալը գսե։ Ալ իսլամ ուլիդա ղրիբեն, սայընտեհի ղրիբեն։ Իսլամությունը սկսավ որպես օդար սկսմունքներու հիման վրա եւ պիտի վերջանա օդար ձևով։ Ամեն ինչ սկսավ Մուհամմեդի կյանքի ընթացքին, պայծառ մասին պիտի չխոսիմ, կերտամ 632 թվականին, երբ Մուհամմեդ իր վերջին շաբաթը կապրեր Մեդինա քաղաքի մեջ, Մահամեդ վիճակի մեջ։ Գլուխը տրած Այշայի ոտքերուն վրա մեկը իրեն մոտեցավ եւ ասավ. Մարգարե, ով քեզի պիտի հաջորդե։ Մուհամմեդ խոսքը ասավ, որ մինչև այսօր ահագին հարցատուններու առիթ տված է։ Հետևյալ պատասխանը տված է. Մեն հուալ ակրաբու մինհում մինու իլեյե։ Այն, որ ինձի ամենեն մոտն է։ Արդ արաբերեն, հայերեն, լատիներեն, գերմաներեն բոլոր լեզուներում մեջ մոտիկությունը գնալալ երկու ձևով՝ արենական կերպով եւ կամ աշխարհակրական կերպով։ Այդ օր Մահվան անգողինին վրա կկտվեր մոտը սնարի մոտ Աբուբակր Սուդի, որ Այշային հայրն էր։ Ուրեմն աշխարհակրական ձևով անգույնի սնարին մոտ էր այս մարդը,
իսկ Ալին, որ իր հոր եղբոր տղան է, ինքը իր իրավասություն ուներ արենական կերպով հաջորդելու, չգրցավ լալ, եւ անդեղեն ծակումը սկսավ արդեն շիի եւ սուննի հակամարտություններում։ Մոհամեդ Գմերնի 632 թվականին հաջորդ օրը կբահեն զինքը, այն հույսով, որ Քրիստոսի մեջ ինքնալ հարություն պետք է առնի, չարավ, երրորդ օրը նեխեցավ եւ իր մեռած դեղը տաղեցին Մեդինա քաղաքի մեջ։ Երբ Ալին լսեց, որ Աբուբակր Սիդդի, Անունը Սիդդի լավ մարդեր չաղերդյալ, ինքը պիտի լար պատասխանատու խալիֆեն, անմիջապես ճայնացավ, իր բարեկամները առավ ու քնած մինչև Հիլլա, անոնք որոնք իրաքահայ են, գիտեն այս քաղաքներու անունները, Նեջեֆ, Հիլլա եւ այլն։ Եվ Աբուբակր դարձավ առաջին խալիֆան գրեթե քանի ամիս հետո, երկու տարի մնաց խալիֆա, եւ խալիֆայությունեն սկսավ ծակում անել մինչև այսօր այդ օրերու պրոբլեմները, հարցերը, եւ ինչպես գիտենք Ալ-Բաղդադի, որ այսօր Դաիշի կամ Այզիսի մեծն է, կուզեինք զիկը ճանչնալ որպես խալիֆա։ Աբուբակր Սիդդի երկու տարի հետո կմահանա, բայց արդեն շնորհիվ իրենց ունեցած, իսլամներում ունեցած ռազմակետ զինվորականներու, զորավարներու, իսլամությունը սկսավ հարաճանալ, նույնիսկ Մոհամեդի տարիմը մահանել են հետո։ Այսպես օրինակի համար Խալիդ բն Ուլիդ, Ամր բն ալ-Աս, Մուսաննա եւ անշուշտ Քիշվավելու ուշ Տարիխ բն Զիադ, որ հասավ միջև Ջիբրալտար, իր անունով կոչվեցավ Ջաբալտարի Ջիբրալտար եւ հասավ միջև Սպանիա։ Ուրեմն երկու տարի հետո գմահանա այս Այշային հայրը Աբուբակր Սիդդի եւ իրենք հաջորդը, երկրորդը Օմար, ամեն մեկ կնամսել իսլամության հավատարիմ սկսպուկներում հետևողները այս Խուլաֆա Ռաշիդիին չորսերն են՝ Աբուբակր Սիդդի, Օմար բն Ալ-Խաթաբ, Ոսման բն Աֆան, Ալի բն Աբի Տալիբ։ Ասոս մեհեդո իսլամությունը շատ տանտանեցավ, իրարու բավական մարդիկ սպանվեցան, Ալիի ժամանակ 12,000 իսլամ գմերնի խավարիչներու ժամանակ։ Ուրեմն երկրորդ Օմար անալ կհարաճացնե իսլամությունը, եւ այսպես Խալիդ բն Ուլիդ կգրավե Դամասկոս, Երմուկ Կետապին մոտ կհաղթե հույներում, Խալիդ բն Ուլիդ կհասնի մինչև Սուրիո վերի մասերը, Բաղդադը տակավին չեր շինված, բայց կգրավե Նեջեֆ եւ Հիլլա։ Իրեն բես զորավարնը Ամր բն ալ-Աս կգրավե Երուսաղեմը, կգրավե Ալեքսանդրիան եւ անշուշտ ամբողջ Հյուսային Աֆրիկան, Լիբիան, Մարոկ եւ Ալջերիան։ Եվ այսպես Մուսաննան կգրավե Բասկաստանը եւ 1,000,000 բարսիկ, որովհետեւ մեջուս էին, որովհետեւ գրապաշտ էին, 1,000,000 մարդ ծող կերտա։ Եվ այսպես կամաց-կամաց կտարածվի, եւ ինչ ձևով կտարածվի, արդեն Մոհամեդին սորված են։ Մոհամեդ 13 հատ հարստահարող կեմպեին ստեղծեց։ Այսպես Խասու Խազավատ Մորգսեն, Խասու Բեդր, Օհոդ, Ալխանդա եւ այլն։ Եվ ամեն գյուղ կամ ամեն ժամանող ցեղախումբերու վրա կհարցակեր, կգրավեր անոնց իջքերը, կգրավեր գիները, կգրավեր եւ կպաշտների հավալային բարեկամներուն։ Երևակայեցեք հերուցեզմե, մենք այսօր ուզենք հարստահարել, գրավել
օրինակի համար գլենդելը կհավաքեմ 10-15,000 մարդ եւ կհարցակին, ուրեմն ինչ կպատահի կհաղթեմ եւ ամբողջ կտալանեմ գլենդելը ու իմ ունեցածս կպաշտեմ ցիմորներուս եւ նաեւ Սիերա Մադրեի, Արքելիայի եւ այլն հովեսի հետս պարեկամանան եւ ավելի զորանան։ Նույն ձևով պատահեցավ 7-8 տարու սկսպական շրջաններում իսլամական տարածումը։ Խալիֆան ով է? Խալիֆան երկու իշխանությունի պայմանավանդ քաղաքական։ Խալիֆան ինքն է, որ պատասխանատու է իսլամ ուելֆերին սենք, իսլամներու լավ բարեկեցության։ Ինքն է, որ տատավոր կդառնա, եթե հարցեր ծակեին։ Եվ նաև կրոնական հանգամանք ուներ, բայց այդքան ինքը մասնակետ չեր լար աստվածաբանության, Կորանի մասնակետական մոտեցումներում, անոր համար ինքը թե դին և թե դավլը, թե երկիր պետություն և թե կրոնական հարցերը պատասխանալու։ Խալիֆաները, ուրեմն Խուլաֆա ար-Ռաշիդին, Չոսերեն, Վերջ, Ալին ինքը կնշանակվի, բայց գիտենք թե ինչ կպատահի, երեք հոգի Դամասկոսի մեջ, Մուավիա, Տալհա բն Զուբեյր եւ Օֆ, երեք անուն ունի, Օֆ է, բայց ամենից շատ ճանցված է որպես Տալհա, Տալհա, Մուավիա, Զուբեյր կամ Օֆ, որոնք տավատրությամբ չեն ընդունիր, որ Մուավիա ըլլա։ Մուավիա ինձ ինքը Դամասկոսի իշխան կհամարե և գսե իսլամությունը ես պիտի կառավարեմ, կծախողի, կմիջամտե Այշը, որ 61 տարեկան էր արդեն, և անշուշտ իր խոսքը հարկի է, և հետևյալ ձևով կպատահի Մոխ Ատիլջեմել, ուր ուխտի վրա նստած Կորանը կվերցնե և գսե ես պիտի որոշեմ, թե ով պիտի ըլլա։ Եվ ինքը Ալիին հակառակ է, բայց Ալիին կհաղթե, բայց Ալիին մեծահոգի ըլլալով երբեք վնաս չուզեր հարցնել Այշային։ Կպուտա Ալիին նորեն վերադառնա Դամասկոս, բայց դժբախտաբար, բարեբախտաբար կնահատակվի, չորս խալիֆաներեն երեքը, մեկը երկուքը կտունավորվին և մեկը կտաշունահարվի, Օսման բն Աֆան կտաշունահարվի, ամենեն անխելահաս մարդն է, Օմար կտաշունահարվի, Ալինալ կտունավորվի։ Այսպես սկսավ օտարությամբ, ղրիբ ձևով սկսավ իսլամությունը և այդ պատմաբանը գսե, որ այդ ձևով նաև պիտի վերջանա։ Երկրորդ մասը իմ ձերիքից, որ շատ ավելի կարևոր է, այս իսլամական ձնունդ արած հոսանքը ինչպես սկսավ, որուն ականատես վկաներն ենք Համաս, Բեյտուլ Մակդես, Ալ-Կաիդա, Ան-Նուսրա, Ջունդուլ Իսլամ, Բոկո Հարամ և անշուշտ Դաեշ կամ ԱՅՍԻՍ, ասոնք բոլորը մեկ նպատակ ունի, թե փոքրիկ երանգավորումներ կամ փոքրիկ տապելություններ կամ աշխարհական, մեկը Սուրիո հետ ավելի կապ ունի, մեկը գուզե կիշմելեզու գտնել քրիստոնյաներու հետ, բայց բոլորին գորիզը կկազմի հետևյալը, Աստված իսլամության միջոցով աշխարհը պիտի կառավարի։ Այս է իրենց նպատակը, բոլորի նպատակը այս է, և տեսնենք որտեղ են ծակում արած է։ Այս բոլորին ետևը կանգնող շարիան է, իսլամական օրենսդրությունը, ահավոր բանն է իսլամությունը, երբ որ կնկատվի շարիայի լուսարձակի տակ։ Երանի իսլամը իսլամ մնար, Կորանը միայն ունենար որպես իր աստվածաբանության իր հոգևոր կյանքի ապրումներու աղբյուր, դժբախտաբար
Koranin hed naev uning aizor al hadith-i sharif. Hadith, ahadith, vor mer haskat sotiam tradition, avantutyuner. Paisan kan avantutyuner kan vor kristonegan avantutyuner ke kerazatsen. Yev uremen inche as hadith-i vor miatsav Koranin yev tatsav sharia-i onesutyan himnagan ahvyuro. Hadith-i hedefyalne. Yevu hayru darvan tatskin. Muhammedi mahen michev ine rotar. Yevu hayru darien darvan tatskin. Perne peran lisvats hoskeren yev gerta michev Aisha. Men av, men Nusayr, men Hasan, yev gerta michev Aisha. Inche nas hadisnera. Ինչ որ պարտական եք ընելու, դնդեսական, գրոնական, աստվածապանական, ընկերապանական, պարոյախոսական, ամեն կայլապոխին իսլամը կարնե իր ավանդությունը, իր սորվածը այս հադիսներեն, որ ահավոր են։ Երկու կարևոր հադիսներ կան, Ալ-Բուխարի, Սահիհ Ալ-Բուխարի եւ երկրորդը Մուսլիմ, Սահիհ Մուսլիմ։ Ասոնք ես միան փոքրիկ համառոտությունը բերի, ինչ որ ջիհադի վերաբերի։ Ուրեմն ամբողջ կենսահավարությունը, ինչ կուզեք մեջ չկա, ինչ կուզեք մեջ չկա։ Կարգում բաներ կա, որ ծիծաղելի են շատ, այբանելի շատ ավելի, քանի օրինակներ դան ձեր միան մազերը բուժ չտնգի։ Օրինակի համար, իսլամը արգելված է ոսկեղեն և ազատեղեն բնակներում մեջ ուդե։ Պետք է միայն ուդե տախտակե բնակ կամ վխար, ադորամար եպ որ իսլամությունը հոս զորանա և հարաճանա, վանց պիտի երտան և ինչ որ բնակ կա բնակեղեն պիտի կործանեն։ Երկրորդ, արգելված է երկել, բոլոր երկիչներ, ես ականջուս երկիտոսի մեջ նստած եմ, Աբդուլհալիմ Հաֆիզ, Ֆարիդ Ատրաշ, Աբդուլուհաբ, Ասմեն, բոլորնալ ահլնար, բոլորնալ գրագի մարդիկ են, որովհետև երկեն, եթե պիտի երկես, միան պիտի երկես ալախադը բլխել, այսինքն ուղդի սմպակներու աղմուկով, ինչպես աղմուկ կհանի, այդ եղանակը միան պիտի կործատես։ Անոր համար, Պակիստան, Սոմալիա, Աֆգանստան, Եգիպտոս քիչ շատ, ուր որ վիդեոյի խանութ կա, կասետ ծախող խանութ կա, բոլորը այրված են։ Երրորդ, շատ բան կա ասելիք, օրինակի համար, արգելված է գծակրությունը, եթե պիտի գծես միայն, պիտի գծես ձով, բնություն, լեհինս ուելաջինս, ոչ մարդ, ոչ հրիշտակ անշուշտ և ոչ ալ անասուն։ Անոր համար շատ դժվար է այսօր պատկեր ունենալ։ Եվ որովհետև կոդակ ֆուջի չիգար Մոհամեդի ժամանակ այսօր կա և պետությունները կպահանջեն, միայն իրավունք ունիս կու պասպորիդ վրա կու նկարը ունենալու, գիտելու բարակային պետք է ծածկված լինի։ Ամերիկա կու կան միան աչքերը բաց և երեսը բաց, իսկ Սաուդի Արաբիայի մեջ, իսկ Իրանի մեջ պետք է ծածկված լինի։ Օրինակի համար շատ ծիզաղեցեք, խնդալիք է, հերուց ես մի ամոտ է ասել, եպ որ վացարան պանիկ պիտի ետաս, ծախ մոտքով պիտի մետնես հետո աչըտ։ Եվ ասիկա կրված է քո հադիսներում մեջ։ Այսպիսի, բոլոր երանկավորումները կուգյանքի, ընկերային, պարոյական, տրամական, ասկային, ինչ որ կա, բոլորը կրված է հադիսներում մեջ։ Ուրեմն հադիթը և Կորանը միասին կկասմեն Էշերի ալիսլամիը, իսլամական օրենսդրությունը, որ այսօր կկործադրվի 6 կամ 7 երկիներում մեջ, ինչպես Աֆգանստան, Պակիստան, Սաուդի Արաբիա, խալիջներն ոչ մեկ երկրի մեջ, բարեբախտաբար Սոմալիա, Նիջերիայի հյուսիսային կողմը, Կոմոր Այլանդներում մեջ, գրզիներում մեջ, ճիշտ, բանդորգը սեջից կամար,
հոն շարիատ գործադրվի դժբախտաբար։ Եվ իրենց նպատակը այս է, այս բոլոր խտանորումները համեսը կայդան և այլն և այլն գուզեն Աստուծո օրենքը շարիատ գործադրել։ Ինչ կվերապելի մեզի քրիստոնյաներում, հայերում, այսօրվա հարցը դոկտորը պետք է բացատրի, բայց ես պատմական տվյալներով կերտամ։ 62 տեղ գրված է «Կիտել», «Մուկատելը», «Ստիղտել», «Կտել», «Օկտոր», «Սպաննեն», «Ջզմեն»։ Նայեցեք ինչ կգրե, անգլերենով կարտամ հայերենի թարգմանեմ, հայերի թարգմանեմ. Ով դուք Աստուծո խոսքի ինչ ողորդ, ով որ մտնեք, «Cast panic into the hearts», իրենց սրդերում մեջ panic մտուսեք, «Իրհեպ», այն որ գսե խաղաղության գրոնք է կսխալի, «Ο պրոֆետ, strike against disbelievers», մենք անհավատ ենք, «Strike», արաբերեն հարված է այս։ يا أيها النبي شهد الكفار والمنافقين أصوم بولورين أهور تاس مدور أصبولور هيبوكريتين كيغزاورين and be stern with them خيسك النبي أنونس هيد زاركيك أنونس فيزير سوروف الأعناق الأعناق الرقاب الرقاب رقبة العنق فيز ինչ որ մենք տեսանք երկու շաբաթ առաջ, ինչպես ըրեին երկու ամերիկացի ժուռնալիստերուն. Punish those who disbelieve and your reward will be իրենց ինչքը, իրենց կանայքը, ինչ որ պատահեցավ ամիս առաջ եզիդիներուն. 600-700 կին զախուհանեցին և ամեն օր Բաղդադի պետք է պետք ունի 3 նոր աղջիկներ ուներ անգուղին երտալուն։ Ով մարկար է խտանե հավատացյալները որպեսի գրվին, Աստուհադը ահավոր գրոնք է։ Հադիսեն նայեցեք, քանի մոմ երկու հատ մեջբերում ջիհադի մասին։ Ինը ապուաբ էլ ջեննա տահտա զիլալի սիյուվ, երգինքի տուրը գտնվի սուրերու հովանի ինտակ, երգինք մտնելու, ջեննատ մտնելու դեղը ճամպան տուրը ինը ապուաբել ջեննատի անտը տահտա զիլալի սիյուր։ Մեկը Մուհամմեդին հարցն է, ավդալ էլ ամել, որ մեկն էլ ավակուն կործը, էլ իմեն բիլլե, Աստուծո պետք է հավատես, իսկ երկրորդը, «Ուղայրուն էլ ջիհադ ֆի սեբիլիլլահ», ջիհադ դինես, սրբազան պատերազմի դինես։ Հիմա, ասկես քանի մտարի առաջ, Քեմփ Փենդլթոն կտացա Խոսեի արաբերեն լեզվի մասին 18 տարի և Իրաքի Իրան կացող զինվորներուն արաբերեն և մտածելակերպը պատմությունը միջին արևելքի կպատմեի։ Իսլամության մասին երկու ժամ խոսեցան, 400 հոգի կար, մեծ մասը կապորալ, ժեներալ չի կար, բայց կապտիններ այն ապոլնալ ասլանգրեին։ Խոսել ես վերջ, կիսում Իսլամության դվա, մեկ ծեկը դեցուց։ Դակտորը սավ, «Don't you believe that Islam is religion of peace?» «No, I don't think so». Վեջը սիվոր ամերիկան ատողվախնա, երեկ անգամ կործածեց, «Impossible, որ իստանություն ամերիկական»։ Ես ալոն առանց տուղթի պատրաստած էի, ասուզմ է եկալ, «Impossible» եսի տուղթի վարաչուն էի, յոտերոտա Դամասկոսը տարավ, «Impossible» եսի Ալեքսանդրիա կնած, «Impossible» եսի Բաղդադը կնած, «Impossible» եսի Իրանը կնած, «Impossible» եսի ամբողջ մեծ մասը սպանյոկ կնած, «Impossible» եսի Ֆրանսացիները
Charles Martelli orov ketsutsin parepakhtapa. Impossible si pyzantyonu metserken ingal. Impossible si ampogh turkakan hrosakneru khumpa hasav minchev Viennayi turu. Impossible si ampogh yerkuyev yerek yerkiv gal United Nations-i mech an zhamanak San Francisco League of Nations-i mech aisor impossible 64 istamakan yerkiv gal. Impossible 9-11 բադայցավ, impossible Դահեշ մեր տուրներով վրա հասած է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեկ խնդրանքը ամերիկացիները, մեկ խնդրանքը ասում եմ, պիտի գա որ գիտան ազգանքին չարը լավը եւ ասված ամերիկան եւ աշխարհը բարի։ Շնորհակալություն։ Եթե քիչ մնայով մտածենք ընդհանրապես կրոնական ծայրահեղության ճապանիշներով, մենք պիտի տեսնենք, որ դերևս միակ կրոնքը աշխարհի վրա կամ փիլիսոփայական կրոնքը բուդդիզմն է, որ շատ, ասպես ասած, փարոյականության վրա հիմնված է, միամբարի գործերում։ Նույնիսկ մեր կրոնը, քրիստոնեությունը, ունեցած է իր հանգրվանները, ուր հուրով և սուրով տարածված է։ Պետք չէ մոռանալ օրինակի համար թաճագրություններու ժամայեցեք և պիտի տեսնեք, որ գրոնքը ընդհանրապես ադիմաստով գործածված է։ Նույնիսկ բուդդիստները, որոնք ամենե բարի մարդիկը պետք է լան, Ճապոն, Չինաստան և այլն, արդյոք չեն ունեցած իրենց վայրակ պատերազմները տարածվելու իմաստով, գրավելու իմաստով և այլն։ Պրոբլեմը սակայն ադիգա է, որ ժամանակի ընթացքին այս կրոնքները դուրս եկած են իրենց կրոնք և օրենք ըլլալու հանգամանք են և իրար մեջ բաժնած են։ Պետությունը և կրոնքը բաժնած են իրար մեջ։ Պրոբլեմը իսլամի մեջ այդ է, որ գրոնքը և պետությունը դագավի մեկ ամբողջություն է, ինչպես դոկտորը բացատրեց, որով հետև հադիսը գպաղգանա Կուրանեն և ներողություն, շարիան գպաղգանա Կուրանեն և հադիսեն։ Հետևաբար իսլամական աշխարհը կամ իսլամությունը իբրև գրոնք դագավին չէ գրծած իրար մեզ ադել պետություն և գրոնք հասկացողությունները։ Ճիշտ է, որ մենք ունենք իսլամական պետություններ, ուր գսվի օրինակի համար, որ շարիայի օրենքով կղեկավարվին, սակայն տարիներու ընթացքին այդ օրենքներու մեջ մտած են նաև եվրոպական հասկացողությամբ օրենքներ, որովհետև վերջավորության անդրադարձած են ղեկավարներ կամ ասպես կոչված օրենսդրական մասնակետներ, որ շարիան կյանքի ամեն պայմաններուն, հատկապես մոդեռն ասմեր շրջանին, պատասխաններ չունի։ Բայց վերջավորության մեծամասնություն մգա իսլամական ժողովուրդի, որը գեղեկվելով իր ղեկավարություններուն կողմ է և գեղեկվելով ասպես կոչված արևմուտքի կողմ է, որ հարյուրավոր տարիներ ի վեր, 1700-ական թվականներին ի վեր, եթե ոչ 1600, գողոպտած է այս ժողովուրդին, սկսելով Նապոլեոնի հարձակումներեն Եգիպտոսի վրա, և ատկե հետ կշարնագեցեք Իտալիայի, Ֆրանսայի, Անգլիայի գոմե կապիտուլասյոնները, որ ստացած էին Օսմանյան գայսրութենեն, գտեսնեք, որ այս երկիրներու հարստությունները ասպես ասած գողոպտելու եվրոպական մարմաճ մգար։ Եվ եթե երթակ այսօր եվրոպական երկիրներու թանգարանները, դուք պիտի տեսնեք այդ գողոպտի օրինակը, որ ցայդուն օրինակ է։ Մենք տակավին չենք խոսիր ոչ ցայդուն օրինակի մասին, օրինակներու մասին, որոնցում է օրինակի համար այդ երկիրներու նավթը, որ ամենը կարևոր ադացն է և գրնա այդ ժողովուրդին փարվող կյանք տալ և անոթի ձարավ չծկել արաբական աշխարհի մեջ, դուք կտեսնեք, որ այդ մեկը ամեն ժողովուրդին հավասար կերպով չդարածվի։ Եվ երբ որ այս բոլորը կգադարվի արևմուտքի տրածոներու կողմէ, իշխանություններու, որ վերջին
78 տարիներուն տեսանք եւ որոնց վերջին օրինակները Մուբարակներն էին, Յեմենի մեջ ես ինչ գիտեմ, Սաուդական Արաբիա մեջ իշխող Տակավորական ընտանիքը, Հորտանանի մեջ եւ այլն։ Եվ գտեսնեք, որ անոնց կմիանա միայն փոքրատիվ միջին դասակարգ, որոնք շատ լավ գաբրին, անդին գտեսնեք, որ ժողովրդի 100-ը 60-70-ը անոթի եւ ծարավ է։ Եվ այդ անոթի եւ ծարավ ժողովրդին վերջավորության շատ թյուրին է իսլամության ամենահին օրենքներով դոկորել եւ ասոնց մեջ շինել զինյալ ուժ, ինչպիսին է այսօր, որ գբադահի այդ բոլոր իսլամ ծայրահեղական շարժումներու մեջ, եւ հատկապես անոնց մեջ ամենամեծ ցայն առնողը, որ այս վերջին ամիսներուն սկսած է նաեւ մտա հոգել զանոնք ստեղծողները, Դաեշ կոչվածը։ Դուք գիտեք, որ օրինակ երկար ժամանակ այդ նույն պայքարը դարբեցավ Կայդայի դեմ, եւ այսօր հետաքրքրական է, որ աս մարդիկը սկսած են իրենք կալ քաղաքական ասպես կոչված ռազմավարություն ճշտել։ Այսօր, երբ որ Դաեշը մեջտեղ եկավ եւ ատկան զորացավ, եւ Դաեշը իրականության մեջ Կայդայի մեկ բաններ, մասնաճյուղներ, ես շատ լավ գիհիշեմ 2000 թվականներու սկիզբները, 2003-2004, երբ որ Իրաքի հետ պատերազմը տեղի ունենար, Կայդան նաև Կայդա ֆիլ Իրաք բանը հիմնադիր, մասնաճյուղը հիմնադիր, եւ ադոր պատասխանատուն Զարկաուի անունով մեկ անձ մներ, որը օրին բռնվեցավ եւ սպանվեցավ։ Աս Դաեշը այդ Զարկաուի հետևորդներն են, որոնք բաժնվեցան Կայդային եւ գազմեցին իրենց Զադեն գազմագերբությունը։ Հետաքրքրական է, որ Կայդան, որուն ղեկավարը ասպես կոչված Ուսամա բին Լադենը բռնեցին եւ սպանեցին, հիմա վերջերս մեջտեղ գուկա Զավահիրին եւ գահայդարարե վիդեոյի միջոցով, որ իրենք ալ պիտի սկսին ջիհադը այս անգամ հնդկական թերագրզի մեջ, Շբհ ջազիրալ հնդիա, դեսեն չէ։ Աս ինչ կնշանակի, կնշանակի, որ աս մարդիկը իրարուտ եմ կոնկյուրանսի իջած են, այսինքն, երբ որ մեկը իջած է ճիշտ սիրդին վրա արաբական թերագրզի ենքի չմվեր, Սուրիա, Իրաք, անդին եւ բավական դրամական միջոցները ստացած է գարկմը արաբական ռեժիմներու կողմէ, հանգարց Կայդան գտեսնե ինքը, որ իրեն տրամդվող չի մնաց, ուրեմն ինչ պետք է անե, պետք է մեկ այլ դեր գրիվը սկսի, կամ գրիվի ասպես կոչված բայկարի ճանապարհ բանը, եւ ադիգա այս անգամ գնդրեն Հնդկաստանը կամ հնդկական թերագրզին, ուր 200 միլիոն իրականության մեջ Հնդկաստանը ամենամեծ իսլամական թիվ ունեցող երկիրն է, ճիշտ է, որ Ինդոնեզիան ամենամեծ իսլամական երկիրն է ժողովրդի թիվով, բայց Հնդկաստանի մեջ շատ ավելի իսլամ կա, քան թե Ինդոնեզիայում, բայց անշուշտ Հնդկաստանը ինքը ինքնին արդեն բիլիոնեն ավելի ժողովուրդ ունի եւ իսլամները փոքրամասնություն են, բայց եւ այնպես հիմնականի մեջ աս մարդիկը իրենց ուժը գկաղեն այդ բարձ ժողովուրդեն, որը անոթի եւ ծարավ է, եւ Եվրոպան մեծ հանցանք ունի այս կատարմածի մեջ, որովհետեւ միջին արևելքի մեջ առնվազն ուր մեզի հետաքրքրե, մենք տեսած ենք ժամանակի ընթացքին, որ այս բարձ իսլամ ժողովուրդը մեծամասնությամբ ահկատ մնաց, անոթի մնաց եւ վերնախավը շատ լավ կյանք ապրեր։ Հետևաբար դեղմը պիտի պայտերաս այս կացությունը, եւ այս իսլամական շարժումները, որոնց վերջին փուլը սկսած է 1960-ին Եգիպտոսի մեջ, հատկապես Իխվան Մուսլիմունի միջոցով, որը 1920-ական թվականներում գազմված է Հասան ալ-Բանայի կողմէ, բայց աս Թեքֆիրի գաղափարախոսությունը, որ գա, որ պետք է դուրս գանք այլևս աս Աղդոտ ընկերութենեն եւ Զադեն պետք է ապրինք, Թեքֆիր ուլ Հիջրա այդ բանը գուտային ասոր, իրականության մեջ ադոր ագունքը գուկա Սեյդ Կուտուբեն եւ նաեւ ադոր հաջորդներ են, թեզմե շատերը այդ տարիքին են, որ պետք է հիշեն, որ Աբդուննասերը վերջավորության գախեց Սեյդ Կուտուբին, Սեյդ Կուտուբը իմիջի այլոց Ամերիկայի մեջ ուսումը ստացած մարդ է, եւ երբ որ վերադարձավ Եգիպտոս,
Aracin Herdin scăsav aibanel arevmutkă, vor arten gorzun tsutsadze ir jampan. Hima, mer archevă ga kahakagan gatsutyuma ur micin arevelki ayn taratskin vra ur goyutyun unein kam goyutyun unin dagavin. Turkyo ammene mer hogerun, gravial hogerun, ammene modik haygagan kavutnere, voronk en Suryan, Libanana, inchu che naev garie, Iraki haygagan kavutë, aisor arten tërvaz en aynbisi gatsutyunneru archev, vor as vdankin dagen. Iraganutyan mech inchpes voranayi kartsin, yev inchpes vorabidi illa abakanasartsin chen gider, vorovedev as im gartsikovs, yes kgardzem vor as islamagan tsayrayutyan hartsa քանի մտարիներու կամ նույնիսկ տասնամյակ մտեղով բան ունի, վարելանույթ ունի և արևմուտքը պիտի գործածի ադիգա, որովհետև ամենը լավ միջոցն է քարյուղը ձգելու այդտեղեն, առանց բանի, այսինքն քաոսային վիճակը շարունակելու։ Մեզի համար պրոբլեմ է, որովհետև մենք հայաստանամերձ կոդին որ ունեինք, արդեն կամաց-կամաց հիմնական քաղուտները դգարացման ճամփու ընթացքի մեջ են։ Ինչպես որանային կարծին, ինչա որա փորձենք օգնել այդ կահույքներում, մենք չենք գիտեր թե այդ կահույքներու ավական ինչ պիտի ըլլա։ Կխոսվի շատ հավանաբար, որ Հայաստան վերադառնալը կամ Հայաստան քաղտելը, ներքաղտելը ամենը ճիշտ ձևն է, բայց ադիգա ընելու համար մեծ գումարներ և մեծ ասպես կոչված ժողովություններ են պետք, և մենք չենք տեսնել, որ մեր ժողովուրդը որ այդքան բաները անցավ, որովհետև ինքն էլ այդ իսլամական ծայրահեղության հետևանքով ցեղասպանության ենթարկվեցավ, ճիշտ է, որ երիտ թուրքերը և ոսմանցիները ունեին նաև քաղաքական աջենդա, բայց այդ ժողովուրդը, որ հարաճ բերին, որպեսի մորդեն և սպանեն հայությունը, քյուրդերը, չերկեսները և այլն, անոնց ինչպես մղեցին, ասում նույն քիրքերու բարունակությամբ մղեցին, ջիհադ, قطع الاعناق قطع الرقاب اصيبوا այսինքն մենք այդ տեսակ ուրեմն մեծ ասպես կոչված կալամիթի եղերնի ենթարկված ժողովուրդ ենք եւ մեր մորթին վրա հսկացած ենք այդ մեգը հիմա այդ նույն գացության ենթարկվին ուրիշ փոքրամասություններ միջին արևելքի մեջը եւ հետաքրքրական է որ 100 տարի անցած է հայկական ցեղասպանության են բայց մարդիկ դագավին գտեսնեմ, որ այդ շրջանի մեջը ոչ տեխնոլոգին գկալ է, ոչ զենքը գկալ է, այսինքն այդպես գուր քաղապարական գրոնական շարժումը հանգարց 3000 հոգիով, 4000 հոգիով կարողացավ մտնել Իրաք և ստեղծեց այս ամբողջ վլվլուկը և այսօր արդեն 30-40 հազար հոգի կհաշվի միայն Իրաքի մեջ։ Աշխարի վրա շատ տեղեր կան, ուր երիտասարդներ կան, ուր մարդիկ կան, որոնք անկորձ են, որոնք անոտի են։ Ասոնք բոլորը վերջավորության դեղմը պիտի հավաքվին, և մանավանդ երբ որ իրենց տրամ կխոստացվի։ Եվ այդ գացությունը դագավին կշարունակվի։ Հիմա այդ գարձիկին էր պրոֆեսորը, որ ամերգան հատուկ աշխատանքի սկսած է, որպեսի մակրե աշխարը այս հիմնական վտանգեն։ Ես ատկանալ բան չեմ, լավադես չեմ ասարցի գավակցությամբ, որովհետև Եվրոպան և Ամերիկան ընդհանրապես գիտենք, որ նաև իրենց պետական շահեր են կմեկնին, իրենց համար հատկանալ կարևոր չէ, որ քրիստոնյա փոքրամասնություններ միջին արևելքի մեջ այսօր ահռելի վտանգվի և նույնիսկ կորուստի ենթակայեն, իրենց համար հատկանալ պրոբլեմ չէ, որ եզիդիներու վրա ցեղասպանություն գործադրվեցավ, և հետևաբար այդ ինչ որ գտեսնենք քաղաքական ասպես շողշողուն նգարը, որում պեջ պերին 30-40 բետություն իբրև թե որ բոլորնալ եգան և մասնագից պիտի դառնան այս իսլամական ծայրահեղության դեմ պայքարելու և զայն չեզոքացնելու, երևակայեցեք, որ այդ քաղաքական գացության մեջ ստեղծեցին այսպես կոչված պրոբլեմներ, որպեսի չհաջողի այդ ձեռնարկը։ Օրինակ համար, ինչու ատկե դուրս մնացին Սուրյո իշխանությունը, Սուրյան չգանչվեցավ, հակառակ որ Սուրյո իշխանությունը այսօր 3 տարի է եւ հիմնականի մեջ գփրկեգոր այս շրջանի
աբական եւ ադիգա աբակա բախտությունը ավելի եւս ցույց տի դա ինչու անոր չհրավիրվեցավ Իրանը ինչու անոր չհրավիրվեցավ մեծ պետություններ ղեր պետություններ ինչպիսին են օրինակի համար Ռուսաստանը եւ Չինաստանը հիմա այդ քաղաքական հաշիվներով մեջը մի դիճի մտնեմ որ օրինակ ցեզ մեջ շատ դեր արդեն դեղյակ են այդ մասին դեղյակ եք որ ինչպես Սաուդական Արաբիան եւ հատկապես Կատարը եւ Թուրքիան մանավան Թուրքիան ας հարցի մեջ որ կան իրենց հետքերը կա մատնա հետքերը կա Թուրքիան դագավի ասիկա քանի երրորդ անգամ լալով ավասիկ չստորագրեց այդ բանի մաս կազմելու կոալիցիայի մաս կազմելու եւ նույնը հրավ երբ որ Իրաքի վրա հարձակումը դեղի բիրունա 2003 թվականին չէ ասիկա այն ճաշնակիցն է ամերիկայի որուն ճաշնակցությունը չգործընծնելու համար ամերիկյան կառավարությունը այսօր 30-40 տարի է վեր զանազան նախագահներ չեն գրնարկերանեն անել որ հայկական հայության բադահազը ցեղասպանություն է այդ նույն ճաշնակիցը ամեն անգամ իրենց կտավաճանե բայց վերջավորյալ միշտ մարտիկ ունին կոնգրեսի մեջ ասինչ անինչ տեղը որ դրամը դալով անոնց գելեն եւ գխոսեցրեն որ Թուրքիան մեր կարեւոր ճաշնակիցն է Թուրքիան այսօր սակայն ինքնալ պրոբլեմներու մեջ է որովհետեւ աս ամեն ինչ որ գបադայի աշխարի վրա գուկա եւ քու վրա դալ գտարնա ան ինչ որ այսօր Թուրքիո սահմանեն հազարավոր մարտիկ գմտնեն Սուրիա գմտնեն Իրաք եւ այլն սա գնշանակի նաեւ որ Թուրքիո մեջ գոյություն ունին հազարավոր այլեր որոնք ծայրահեղ իսլամիստներ են Եվ օրը չէ օրը այդ հարցը ներքնավես պիտի բայթի։ Արդեն գոյություն ունի Քյուրդիստանի հարցը այսօր։ Եվ հանգրած այսօր քյուրդերը, որոնք բավական ժամանակ է Մեղրալուսնի մեջ էին, Բարզանիի ղեկավարած Քյուրդիստանը, Թուրքիո հետ, հանգրած այսօր գլսենք, որ հայտարարություն կանեն, որ PKK-ի մարդիկ, PKK-ի քյուրդեր, մենք չենք կարող աս ISIS-ը ISIS-ի դեմ պաշտպանել Քյուրդիստանը։ Հաջեցեք եկքալ եւ մեզի օգնել։ Տեսեք ինչ մեծ խաղ է։ Այն մարդիկը, որոնց իրենց ազգային ազատագրական պայքարը գուզեն տանի Թուրքիո մեջ, քյուրդերը, այսինքն PKK-ի քյուրդերը, անոնց գսվի որ ցկեցեք այդտեղի եւ եկեք Իրաքյան Քյուրդիստան։ Որո՞ն խաղն է գար ձեր ասիկա։ Իս Թուրքիա անդին նստած օրական արնվազան դերձորի եւ հասակեի շրջաններեն 200,000 բարմիլ յուղը յուրացն է շատ աժանկիներով եւ իր շուգային մեջը գծած է սուլկիներով եւ բավական դրամ գամբար է հիմա ազոց վրա գավելնա մուսուլի մեջ գոյություն ունեցող նաֆտահորերը եւ արևմուտքին եւ ամերիկային դեսը որ ես ձեր հետը չեմ ասարտի մեջը հապա ուր ես եթե մեր դեմը չես Չէ որ ըսվածքը այդ է, որ եթե մեր հետը չես, մեր թեմն ես։ Երբ աս մարդիկը պիտի հասկանան, որ պետք է ելնե իրենց ունեկը եւ Թուրքիո սե այդ մեկը։ Դժբախտաբար այդ գածը ունեցող ղեկավարը դակավին չեն տեսներ։ Միջին արևելքի գածությունը այսօր եւ հատկապես հայկական քաղուտներու մենք մեկ օրինակը տեսանք եւ այսօր մասին անցյալին խոսած ենք։ Հալեբի օրինակը աչքենիս արջերն է, բայց Հալեբը Հալեբեն անգամ մենք տեսանք թե ինչպես աս մարդիկը եկան մտան քեսապ հայկական պատմական Հայաստանի վերջին քաղաքը որ գոյություն ունի եւ գրեթե բարբեցին ադոր ժողովուրդը այսօր գկարձեք որ բոլոր քեսապցիները իդ վերադարձան ոչ մենք պիտի գրնանք օգնել այնպիսի ծով որ բոլոր հայերը քեսապի իդ կարողանան վերադառնալ իրենք շատ լավ գիտեն աշխատելու ձևը եւ շատ լավ գիտեն այդ քաղուտները բարբերու եղանալը Այսօր թեժ գրիվներ գմղվի Հալեբի համար։ Ես բրավո գսեմ Հալեբի մեր ժողովրդին։ Ճիշտ է, անոնց մեկ մասը ցկեց հերացավ, բայց գորիզը, հիմնական գորիզը դակավին հողը մնա։ Եվ Գաբրի այն հողին վրա, ուր 80 տարի է վեր, 90 տարի է վեր, ցեղասպանության յետքը յանք եւ գայք հաստատած է։ Մենք շուտով գրնանք գացություն ունենալ նաև Լիբանանի մեջ, որովհետև Լիբանանի գացությունն ալ վտանգի ենթակայ է։ Դուք կտեսնեք այդ գրիվներու մասին, որ բանակին դեն դեղի ունենան Արսելի մեջ եւ այլն։
Lipanani meč gatsutyuna telov gapvats e. Gitek Lipanani khagakagannutyuna inch tesagi khagakagannutyun e. Yev hangars gernabadahir vor atmege yete anhamatsayunutyunner goyanan garkma bedutyunneru michev vor hangars Lipanannal prngi. Lipanani haygagan khagutnan yungatsutyan. Տեսակ Իրաքի մեջ պատերազմին հետևանքով ինչ տեղի ունեցավ Իրաքահայ քաղաքին, որտերևս աս 3 քաղաքներում մեջ են ամենափոքր քաղաքներ։ Այսօր այդ հայտնեն միան փոքր մեկ հատված գաբրի բանի մեջը, Իրաքի մեջը, շատ մանր տիվով մարդիկ կան դագավին Բաղդադի մեջ, սակայն նաև Բասրա գրնալալ, բայց փոքր տիվով, բայց հիմնականը արդեն Քյուրդիստանի շրջանը անցած են։ Եվ հոն է որ գաբրին, հոն է որ գրնան քոյա դևեր։ Լավ սիրելիներ, ես կգարձեմ, որ բավական երկար գրնան երտա դոկտոր Հոս է, ես ալ Հոս Վիլլամ, ամբես որ Հոս վերջացնենք մեր պաշտոնական բաժինը, գրնակ մոդենա դոկտոր, իր կիրկեր են գան, հոն անոնք որոնք կպապակին, որ մագակրե կիրկերը, թո ատմեկը նգարվի ունենան, և եթե հարցումներ ունին դագավին, գրնան թիմեր իրեն և հոն խոսակցություն ունենան հետը։ Շնորհակալություն դարձյալ որ եկաք և կխոստանանք, որ առաջիկա ամիսներուն։ Մեր նպատակը ա դե, որ եթե կարողանանք ամեն մեկ վեց շաբաթը մեյմը նման ձեռնարկենք, կամ առնվազն 2 ամիսը մեյմը, տեսնենք թե ինչպես ասված ուժը կուտա, որ ատ մեկը կարողանանք, և կխոստանանք նաև այլ մասնակիցներ ալ դերել աստեղ այն հարցերու գաբակցությամբ, որը արդեն գհետաքրքրել և գմտահոգ է մեզի։ Շնորհակալություն բոլորին։